Հիմա ինչ որ վերաբերվում է այս վերընտրված իշխանությանը, իրանք ունակ չէին ղեկավարել 18 թվականի պետությունով, որը որ իներցիա ուներ զարգացման բան, հա, չէ՞, սենց առաջ էր գնում։ Այսօր իրանք ունակ չեն բազմապատկած 10-ի, իրանք ոչ մի հարց չեն կարողանալ լուծել։ Նայեք, ընտրություններից 2 օր հետո էլի կառավարության դռան դեմ համարթ է մստած։ Այսօր բան է պահանջում։ Ջուր չկա, այդ բանը հեսա կկորցնեն։ Նիկոլ եկավ, ասես բոլորի ջուր կտամ, չէ՞։ Okay. Ոնց հետո էլ ասեց, կարա գիտեք պետք է լճի համար, ջրի համար գնամ կռի վանը, տարել է, տարել է։ Լավ ջան։ Ջուր կտաս, դե դուր։ Մի մարդիկ կորցնելու են իրանց բերքը։ Հետո ասեց բանը, գերիները ոչինչ, մի երկու ամիս, չէ, հեսա կբերեմ։ Լավ ջան։ Ադրբեջանցիները ասում են չենք տալու, ու ինքը ռիսկ չի անելու բերանը բացի, ոնց որ եւ երբեք։ Ձեր մանցած շաբաթներ են շեշտել, մոռացեք, չենք տալու։ Հա, ասել եմ մոռացեք։ Երրորդը, բան, կորած գերիները, չէ, բան, զոհ, անհայտ, անհայտ կորածները։ Ո՞ր է։ 1003, քան, ինչքան ասում, 100 քանի հոգի, ոչ։ 1000-ից ավելի հաստատ։ Ուրա, կարանալու են ուծ այդ հարցը, չէ, չի կարանալու, տնտեսություն, են, ինչ այդ բան այդ, էկոնոմիկա է նախարար է անում, դիք։ Աջ արձանագրում են ծրիչը, բան էր, ինչ էր ծրում։ Ծրիչն է բարձրացնելու տնտեսությունը, որը ասում է, ասում է, վեր կանալու ենք, պաճ, այդ ձեռները համբյուրելու ենք, ծափել ենք տալու, դա մաքսիմումն է իշխան։ Ինքը բան ծապ տալով է բարձրացնելու տնտեսությունը, ինքը ու տնտեսությունն ով է անելու այն հարցերը, որը որ դրած է, իրանք այս թմով կարան քանդեն, այօրինակ բանակը կքանդեն, ես էլ հավատում եմ, հիմա նայեք, այդ ամեն ինչը ստեղծելու է կրիզիսների մի այսենց շղթա ու բան, ովշում շղթա է ստեղծելու, որը որ իրանք այս պետությունը չեն կարանալու պահեն։ Երկրորդ ռաունդը ոչ մասնագետների, կադրերի, չէ, ուրեմն ասեմ, լիքը մարդ, որոնց որ իրանք առաջարկել են, ոչ մի նորմալ մասնագետ մարդ իրանց հետ չի աշխատել։ Դրա համար Խորարարի, Մաքրուի ու ով ինչ գործունեումա տալիս։ Չէ, դրա համար, ուրեմն իրավաբանին նշանակում են առողջապահության նախարար, բանկերին նշանակում են արտաքին գործերի նախարար։ Դե ասում են Մհեր, չէ, պատի, Մհեր Գրիգորյանին պետք է նշանակեն ընդդեմ։ Հիմա նայեք, ցիրկասը, սա, դուք եթե ես ասենք դուրս գայի բեմ ու կարթայ, ում ինչ են նշանակում, դա լիճը խնդալուց կմեռնի, իրանք դա իրոք են անում։ Հիմա ձեզ հարց ունեմ տալու, ինչքանի ամիս են իրանք ձեզ դիմանալու, ո՞նց են դիմանալու, վաղ հետո որ ընտրելը, նայեք, այդ մարդիկ այս, ես ովոր չի եք ես 500 հազարը, հա, ովոր իրանք քվեարկել ես 400 հազարը, իրանք ես կյանքում ունեմ մի սրբություն, այդ իրանց գրպաննա, կամ իրանք ես բոլոր իրար հետ կազում են բանը, պտի թազա կուսակցություն բացեն, անունը դնեն հայկական ջեբի կուսակցություն, ՀՋԿ-ը, իրանք մենակ իրանց ջեբն են հասկան, գրպանը չէ, ջեբը, թուրքական բառը օգտագործում, որտեվ իրանց ջեբը հիմա թուրքական փող է սպասում։ Իրանք ընդ որում հնարավոր է, որ Թուրքիան միար ժամանակ այդ փողը տա, որ ես բաժնի, որ սրանք սուս մնան։ Ինչքան է տևելու, հարց ունեմ տալու։ Իրանք ուշ թե շուտ սոված են մնալու, այդ ժամանակ իրա ընտրողը ելնելու է իրա գլուխը, իրա ճակուճով ջարդի։